Բարի ողջույն, իմ շատ սիրելի աշխարհասփյուռ հայրություն։ Տղամարդիկ հաղորդաշարի հերթական թողարկումը մենք վարում ենք ինչպես միշտ Արի ռեստորանի այս գեղեցիկ սրահից։ Արի ռեստորան՝ ջերմ ընտանեկան մթնոլորտ, որտեղ ձեզ կսպասարկեն ինչպես ձեր սեփական տանը։ Համեցեք։ Այսօր մենք խոսենք ինչպես միշտ տղամարդկությունից, տղամարդության դրսևորումներից, հատկություններից, Եվ շատ հետաքրքիր հյուր ունենք։ Ես ուզում եմ սկսել մի փոքր հիշեցումից։ 1981 թվական, Շվեյցարիա, Ժնևի կենտրոն, համարյա Ժնևի, հունիսի 9-ը, հայ վրիժառուն, թուրք ռեզիդենտին, դիմահար 3 կրակոցով սատկացնում է։ Juste avant de partir en mission, Mardi Rose Jamgotchian adresse un dernier message à ses parents. Lutter aux côtés de mes camarades pour la cause arménienne est mon but ultime. Me sacrifier pour cette cause est chose sacrée. En tant que membre de l'Azala, j'accomplis comme mes camarades une mission militaire. Cette séparation sera difficile, mais soyez courageux. Je vous demande d'être fier de moi et de me citer en exemple à la jeunesse arménienne. Կողմից շատ սիրված ու հարգված Հայաստանի ազատագրության գաղտնի հայ գաղտնի բանակի մարտիկ Մարտիրոս Ժամկոչյանը։ Բարով եք եկել։ Ողջույն արշակյան։ Մերսի հյուրասիրության համար, մոդուս խերով լինի։ Բարով ես եկել, բարով ես եկել Մարտիրոս ջան։ Մարտիրոս ջան, Մահմեդ Սավաշ Էրգուս, սա այն թուրք պաշտոնյայի անունն է, ում դու 21 տարեկան, 22 տարեկան էր, չէ՞։ 22 տարեկան հասակում ոչ քո անձնական նպատակով, դրդապատճառներով, այլ հենց մեր ազգի, այո, մեր երկրի, մեր նախնիների վրեժը լուծելով ևս մեկ անգամ աշխարհին հիշեցեցիք, որ այդ իշխանությունները, որ այսօր կոչվում են Թուրքիա, ցեղասպան իշխանություններ են եւ մինչ օրս չեն ընդունել իրենց մեղքը։ Ճիշտ այդպես։ Դեմ, ինչպես որ ասացիր, դա անձնական ոչ հարց էր, ոչ բան, դա ազգային քետնի վրա ելնելով, լինելով ցեղասպանից փրկված թորնիկ, այսպես ասեմ, դե մեր վրա շատ էր ազդում, որ մենք սպիրկուն ենք գտնվում, դժվարություններ ենք զգում, բայց որպես հայավարի թաստյարակված, դե նախկիները եղել են, ինչքան որ գրցել են, իրենց պաշտպանել են իրենց էությունը, և հետո ողջ եթե վերադարձել են, շատ էր զովան։ Իմ թաստյարակչության մեջ եղել է ամենամեծ ազդեցություն ունեցողը իմ մոր կողմից մեծ հայրս, հա, իմ բաբս, անունը Մանվել Այվազյան, որ ծագումով Մարաշից է, իր պատանեկության ժամանակ 9 թվականից առաջ, ելնելով, չեմ ասի վրեժարու, այլ հայասեր, բան, այդ մարդը, գյուղաբեդի ավելի շատ խոջայի տղան, գյուղաբեդի, Մարաշի գյուղաբեդի տղան, խոջա էր ինքը, հերը դողում, դղան շատ վատություններ անում գյուղում հայերին, իսկ բաբս տեսնալով 16 տարեկան հասակում նրա հարցերն ալուծում, սատկացնում, և փախնում է վրերները, բան, ես կոմ են կոմ, հետո Իրանդան, հա, հետո իմանում եմ, որ հայերն են արել, բայց չենք գիտեր ով արել, ես կոմ են կոմ, խոջան թուրք էր, խոջան թուրք էր, հա, Եշի վրա նստած գնալումա, բաղում ինչ-որ հարցերը լուծումա։ Հետո միանումա ֆեդերական շարժման։ Ֆեդերական շարժման, ինքը իսկական ֆեդայի նույնիս Գևորգին Հանտիբելա Չավուշին, Սերոփին, բոլորը տարբեր բաներ, հետո գրցել է 21-22 թվականներին Հալեբ անցնել, միանալ ֆրանսական բանակի, և ֆրանսական բանակի դրոշնա փրկել։ Այն ժամանակ, եթե պատմությունը լավ նայեք, 22-23 թվականներին Սիրիա, Լիբանան արդեն անկախության բաներն էր սկսել բրգվեն այն ֆրանսական բաներից, լծից ազատվել, այո, լծից ազատվել, միացնում, բան, ինչ գտնամ ինչ,
arabները հարցակում են ֆրանսական ճաստի վրա, ֆրանսացիքը փախնում են, իրենց դրոշը, մարտական դրոշը թողնում են այնտեղ։ Եվ բավես քաղաքացիական գործով է գնացել շորերը հանածին ուրական, հետո գալիս նայում ու զորամասը սաղթու արաբ, մարաբ լեցվել են, քանդում են զորամասը, պատերից ցատկելով մտնում է հրամադարի սենյակը, դրոշը մարմնին պատատում է եւ իջնում է։ Իջնում է, այդպես հասնում է մինչև Դամասկոս, զորամա էլի գենտրոն, եւ հանձնում է դրոշը ֆրանսական բանակին։ Որպես հերոս բան նայում են իրեն, մինչև 40-ական թվականները գալիս է Լիբանան ամուսնանում, բանեսկում, ընտանիքը կազմում, 30-ական թվականներ ավելի։ Դու Բեյրութում ես ծնվել։ Ես Լիբանանում եմ ծնվել, այո, 1958 թվականին։ Իսկ այդպես իմ բաբաս, մամաս ընդեղ են ծնված, և մենք, ես դան ամենամեծն եմ, 3 եղբայր, 2 քույր ենք մենք։ Ինձ մի հետո 3 քույրը սա, հետո 2 եղբայրներս, հետո մի փոքր քույր ունիմ։ Հիմա 2 եղբայրներս, քույրս ընդեղ է, մի քույրս է այդ երկրում։ Ինչ որ է, այդպես մեր ընտանիքը, չեմ ասի 100 ընտանիքը, մենք միջինիս մի քիչ ցածր ընտանիքին ենք պատկանում։ Հայրս մի հոգին ինքն էր աշխատում տանը, և այդ տադիկ բաբիկիս 5 երեխա և իր 9 հոգի մինակ հայրս էր բաղում։ Եվ այդպես ապրում ենք, կո, ոչինչ, այդպես։ Բայց դասիրակությունը պապուս տանալով, պապուսները լսելով, ուզում եմ ասել, Բաբիստանն ենք ապրում։ Այո։ Եվ այդ Բաբիս, այդ ամեն ինչը ինքը շատ չէր սիրել պատմել, բայց ինքը ուներ իր խրճիթի մեջ քրատարան, իր սուրբ գիրքը, բայց սուրբ գիրքը լատինա հայերդար, հայերդար էր, բայց թուրքերեն լեզվով էր գրված։ Օ։ Հա։ Այսինքն բարը թուրքերեն էր, բայց հայերեն տարերով էր գրված։ Եվ ուներ ինքը նկարներ, սպիտակ ծիվրը նստած, մոսինը ձերքը խարտված, կաված փամփուշներ, խանջա, նույնիսկ զենքն այդ բերեր էր, ռևոլվերը իր, եւ ռևոլվերը թուրքական արդատությամբ գոչվում է քարադաղ։ Ահա։ Քարադաղ ռևոլվերն էր, 45 կալիբր էր, հիշում եմ։ Եվ ուներ մի հատ հանչել։ Հանչել։ Հա։ Ուղղ տաշուն։ Այդպես Բաբիկիս հետ խոսացնում ենք, չեր ուզում, բայց ասում եմ մեծնակ կպատմեմ, բան, հետո որ 75, 73, 4 այդպես թվականներին իրեն խոսացնում ենք, պատմում էր, ես եմ արել, ինը արել, հետո Լիբանանի պատերազմը սկսավ, 75 տիվ։ Այդտեղ Բաբիկիս սկսա ավելի առնչվել իրա հետ, ինչու, քանի որ պատերազմ էր, խփոցի էր ամեն տեղ, ես անտատ տուն էի, անտած շփում ենք իրար հետ, ավելի ընդերացանք, հետո գիտես Լիբանան պատերազմը, զենք, զինամթերք, արդեն սկսեցին շփվել, ես հենց մեր թեմանը ամբողջովին տղամարդկության մասին է, Բաբիկես ուրեմն ինչպես է ձևավորվում այդ հայ տղամարդը, որ հիմա այստեղ պատմեմ, էդի գասեն սրանք ինչ են ամեն դե զենքերով է վարգը, չէ, իսկ իրականությունն է, որ դունս զինաբայեստ էր, և իր սենյակը դարձրել է զինաբայեստ։ Ես պետ ունում է դարբեր տեսակի կնթացիրներից բռնած, մինչև երբեգե ունեի, ամեն ինչ կար են դրած։ Բաբիկ ասում է, ես զենքեր եթե ունենա էր ընդեղ, ինչ կան էր։ Ասում է, մեծ քո, այսպես բան չունեինք ասում, բայց լար լավ գրլար ասար։ Կարամինը համարվում էր աստված։ Ընդեղ ունեի նույնիսկ մոսինա, գարչ մոսիններին ունեի, Սնայսպերսկի։ Դրել է ընդ, ասում եմ, այս զենքերից որ մեկը կուզենաս ունենաս, գնաթ մոսին։ Մոսին։ Իրանք սովոր են դրանով, որտեղ մոսին վերցես, գրում էր իր խրճիցը, իր տունը, սենյակը, մեր հայատի մեջն էր։ Այո։ Ելում էր այդ պայեստի դուրս, սե աթորը դրում է, մոսինը կիրգիլը, որ բաղակ կանգնել։ Բաղակ էր կանգնում։ Բաբիկս լավ մարդ էր ինքը, այդյամբ շատ բարձ, շատ բարձ։ Մանվել Այվազյան։ Մանվել Այվազյան։ Իր եղբայրը գիտես ով ա եղել։ Չէ։ Մինչև իր մահը եղբայրը ողջ էր, Սիրիայի հյուսիսում գտնվող, քանի որ Բաբիկս մամայիս կողմը կաթոլիկ են, Սիրիայի հյուսիսի կարդինալներ, Գրիգոր Այվազյանի եղբայրն էր Բաբիկս, Գրիգոր Այվազյան, գրես կգտնաս իրեն։ Կնայեմ, անպայման կնայեմ։ Գրիգոր Այվազյան, և ինքնը կարդինալ էր,
մարդ մարդ չէ, կարդինալ։ Հասկացած եմ, կարդինալը արդեն կարդինալը ինքը մինիստր է, գնար ընդդիմները մասնակցի, որ բապ դառնար։ Հետո եւ իր անունով դպրոց կա Կամիշլիում։ Գրիգոր Այվազյան, անպայման ես գնայեմ, անպայման գնայեմ։ Բաբայս կոմը արաքելական եկեղեցին է, մենք խնդիր չունենք գրոների հետ, երկու կոմը շփվում էին։ Կնքվել ես դու արաքելական եմ ես կնքված, այո։ Մարտիրոս ջան, տես արդեն ոյորդ հաղորդման շրջանակում մենք խոսում ենք եւ շատ հետաքրքիր է, թե ինչպես է ձևավորվում այդ տղամարդկությունը հայ տղայի մեջ, հա, ինչպես է նա դառնում Անդրանիկ Զորաբյանի հայրը պատմում է, թե ինչպես է Անդրանիկը մեծացել, այն օրը այստեղ Ամալյան Դավիթն էր մեր եւ նա էր պատմում, թե Վարդանը իր անվան համապատասխան, Անդրանիկը իր անվան համապատասխան, հիմա դու Մարտիրոսը, քո մարտիրոսությունը ունեիր անելու եւ 21-22 տարեկան տղա, երբ որ դու գնում էիր այդ մեր ազգի վրեժը լուծելու, դու գիտեիր, դու չէր պատրաստվում ոչ փախնել, չէ՞, միան հաստատ գիտեիր, որ արդյունքում ինչ ալինելու, որտեղ այն տեղում, որտեղ դու կատարել ես մեր այդ գործողությունը, այդ տեղում, որքան ես գիտեմ, գտնվում է բոլոր այդ կարևոր պետական կառույցները, այդտեղ են գտնվում եւ մի անգամ խոսակցության ժամանակ դու ասացիր, որ ոստիկանները պետք էլ չէ, որ մեքենայով գային, ընդեղ էին։ Հա, այսինքն դու գնալով ոչ քո անձնական, ոչ, չգիտեմ, չնայած դա նաև անձնական է, ազգի վրեժը դա նաև անձնական է։ Ես ինչ եմ ուզում խոսել վրիժառության մասին։ Տեսեք, եթե համատություն տանենք, հա, մեր գաղտնի բանակի գործողությունները, որ ուղղված են եղել ցեղասպան, հա, պետության գործիչների եւ այլոց դեմ, չգիտես ինչու աշխարհում, բացի Սողոմոն Թելերյանի դեպքից, որտեղ որ ապացուցեցին, այսպես ասած, դատարանում գերմանական, որ այս մարդը ոչ մի անձնական պատճառ չի ունեցել, որ սա արդար պատիժ է այդ սերիկայի գործած աններելի մեղքերի համար, եւ բայց դրանից զատ մնացած համարյա բոլոր գործողություններում, մանավանդ մեր գաղտնի բանակի, այն սկսեց որակավորվել որպես տերորիզմ։ Ես հիմա համեմատական կտանեմ, հա, հրեաները, ուրեմն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո դեռ մինչև օրս գիտեք, որ այդ գործողությունները կատարում են եւ գտնում են, 100 տարեկան կլինի, 89 տարեկան, այդ դեպքում դա համարվում է արդար պատիժ, արդարության վերականգնում եւ այլն։ Չես կարծում, որ դա մեր դիվանագիտության սխալների, մեր դիվանագիտության ոչ ճիշտ վարելու եւ ընդհանրապես պատերազմներում պարտությունների եւ շատ դեպքերում հենց նրան մեղքը նրանում է, որ մեր դիվանագիտությունը կաղում է։ Գիտես ինչ է, այն ազգ, որ ինքը չուզում իմանա իր էությանը լավն ու վատը, նա դատապարտված է ոչնչացման։ Մեր առարկները, մենք որ այս գործողությունները կատարում ենք, դա անձնականի հետ երբեք կապ չունի, բայց իհարկե սա դեպս անձնական է, այնա որ դու ապրում ես այնպես մի երկրում, որ հայրենիք չունեինք այն ժամանակ, Հայաստան Սովետ Միությունն, այս ամեն դժվարություններով բանով, մենք ապրում ենք, իհարկե մենք լիբանանցիների հետ երբեք խնդիր չենք ունեցել, անձնական կամ պետական, բայց մենք մեզի հայ ենք զգացել։ Մենք ունենք մեր դպրոցները, մեր կառույցները, առաջնորդարան ունենք, առաջնորդարան մեր դեսպանատուններ, այդպես ենք ասենք, բայց խնդիրը այն է, որ մենք ուզում ենք ունենանք մեր պետությունը, այդ ժամանակ մեր մեջ արդեն արթնանում պետականության ստեղծման հիմքն ենք։ Դրա համար կոչվում է Հայաստանի ազատագրության։ Ազատագրությունն այն է, որ ունենանք հայրենիք, հզոր հայրենիք, անգախ հայրենիք, ես ընդհանրապես ինչքան երազել եմ, ուզեցել եմ ունենամ իմ հզոր հայրենիքը անգախ բոլորից, կան ես իմ ինչ հայրոց դուրսից եմ, գիտեմ բոլորի շահերը ինչպես է եւ ոնց է, շատ մարդուն հաշվին չի գալիս էդի, քանի որ գիտեմ, որ ասենք ամերիկացին լինի, անգլիացին, ֆրանսացին կամ միսը, ամեն մեկը իր պետական շահեր ունի, չէ՞,
հայկական հարցի շուրջ։ Իսկ հայը պետք է ունենա իր հայրենիքը, ինքը իր վրա վստահի մնալ։ Ու իր ազգային շահերը, ոչ ոչ մի շահ։ Եվ այդպես պետք է արվի։ Հիմա է, այսպես է, նույնն է։ Բայց երբ որ սկսում են հանկիս ապրել հայերը, ինչ են դառնում։ Դառնում են, հա, պարասիր են դառնում, սկսում են անմիջապես իր շահի մասին մտածել։ Դրա համար պետք է ուժը թրվի այդ ամենի վրա, ինչպես որ 91-ից սկսած մենք պայքարեցանք Արցախի համար։ Ես կյանքում առաջին անգամ Արցախի մասին գիտես երբ եմ լսել 76-77 թիվին։ Գիրքերով անունը այսպես շոշափել են, բայց բաղկությունը այդ թվականին, հա, այդ թվականին ընկերներով մի գիրք վերցնում էինք, շաբաթ գիրակի գնում ենք Ձովեզեր, վրան ենք տնում, այնտեղ նստում ենք գիշերներով, անո աջորդ օրը, բան դու դուն ենք գալի, բայց այդ օրը ոնց որ փոքր ագումփի ես այսպես նստում էի, գիրքի մեջ ինչ գրված է, կարդում էին, բոլորնից լսում էին, ասա, այդտեղ լսեմ Արցախի մասին, Յավախքի մասին, կարտացել ենք, հետաքրքրվել ենք Նախիջևանի մասին, եւ ով կմտածեր, որ ես 91-ին Բերդից, հա, ինձ 15 տարի տադեցին, բայց որբես, օրինքի մեջ գրած են էդի, որ ինձ վրընդեցին երկրից, գրած են, որբես դետնու էկզամպլեր, ֆրանսերեն էկզամպլեր, it's an example, հասա, լավ բանդարգյալ, օրինակելի բանդարգյալ, օրինակելի բանդարգյալ էի ես, դադակ չեմ անում, քանի որ բոլոր սոցիալական բաների մասնակցում էի Բերդի, եթե Բերդին օգուտ է դալիս, թարգմանություններ է անում, դե թուրքերին թուրքերեն թարգմանություն անում, արաբներին արաբերեն թարգմանություն անում, պետության օգուտ է դալիս ներքին, այո, Բերդի մեջ, եւ այդ սոցիալական բաների մասնակցում էի, ինձ ընդառաջում էին ոչ թե հաղապետիչ, որպես բանդարգյալ, եւ հաշվի են նստում ինձ հետ շատ հարցերում, եւ դրա համար ինձ 5 տարի մերեցին, եւ ինձ բանդից շուտ թողեցին դուրս գալ։ Եվ ես երկուս հա որ ես անդադ մտածել, երազել եմ ունենալ հայ, եւ եկա Հայաստան 91-ին պատերազմ Մոնտեի հորդորով, այո, Մոնտեն Բերդում էր Ֆրանսայում, դուրս եկավ, արտ երկրում էր, ինձ նամակեր գրեր, այո, 88-89 այդպես թվականին, արդեն շարժումը սկսել էր Հայաստանում, ես հա հետևում էի, լավ ցայնաս ռադիո ունեի սենյակումս, կարճալիկ, գնում էի ժամը 8-ին Հայաստանն է խոսում, լուրերն էի լսում, դե շարժումը կար Արցախ, ես կոմենգում, Մոնտես նամակ եմ ստանում, Մոնտեն էս ասում, ինձ ասում, Մարդրոս ասում է, եթե դու կազմակերպությունը քեզ առաջարկանի Բերդից դուրս գալու ժամանակման, իմ խնդրանքս քեզանից այնա, որ մենք պետք է միանանք, բոլոր դղաների մասին է խոսքը, մենակ իմ մասին չէ, եւ գանք Հայաստան, այս 7 թվականին ազատագրական շարժմանը մասնակցելու, ինչ մենք պետք է միավորվենք Հայաստանի շուրջ, Արցախի շուրջ, ուժեղացնենք, բան մեր գիտելիքները փոխանցենք այնասերական կետնի վրա, ռազմական գիտելիքները, եւ ես ամեն այդ դրամատիկան հորդորով, ուրեմն մե այսպես է եղավ, այդ նամակը ստացա, եւ ինձ այդ տեսա եղավ առաջարկ, որ ինձ 80-ի եթե գիշեց 82 թվականին Իսրայելի ներխուժում Լիբանան, այո, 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 գազմագերբությունը ծվրվել էր աշխարհում, մեկ մեծամասնությունը միջին արևը, Եվրոպա, բան էսկոմենգում, բայց ես point գեդստրել եմ, որ ես պետք է գնամ Հայաստան, բայց ոչ պասպորտ ունեի, ոչ բան ունեի, խնդիրներ, եւ շվեյցարական իշխանությունները ինձ ընտարացին, ինձ ժամանակավոր պասպորտ տվին, եւ մտերեմ Ժնև քաղաքում սովետական կոնսուլատ, դեռ Հայաստանը անկախություն ձեռք չէր բերել, կոնսուլատ, եւ մտերեմ կոնսուլատը, կոնսուլը պեչատը խփել բարի ճանապարհ, Սովետ, դե կոնոման տղեկը սովետը սիրում էր կոնոման տղեկին, ես չէ, իհարկե ընտարացեցին, դե ես այդ կոմից վատ չեմ իրենց համար, ինչ որ այդպես ընտարացեցին, եւ իհարկե մեծ ներդրում ունեցավ իմ Հայաստան գալու, շատ մեծ, Վազգեն Սարգսյանները, այո,
Եսի պետք է ասեմ, ուզեմ չուզեմ, քանի որ դա հակցնելու բան չէ, վաղեմություն ինձ համար գոյություն չունի, իրականությունը պետք է ասվի, ուրեմն 90 թվականին ես ուրեմն իմ բանդում եղած այդ բարելավման բաներով ինձ ընդառաջել էին և ասել էին մենք քեզ ազատ ենք թողելու, բայց չենք գնալ միանգամից քեզ ազատ թողել, դու պետք է նորմալ կյանքանի 10 տարից հետո վերադառնաս, հա, պետք է դուրս աշխատես, գիշերը բերդ վերադառնաս, հաֆե հաուս անդրեյ կոչվում, հա, ֆրանսերեն ասում են սեմի լիբերտե, գես ազատ, հասկանում ես, առավոտ ելնում է, գնում է գործի, գալիս է, շատ հետաքրքիր մի հատ դրվակ կա, ես իա պետք է ասեմ, ուրեմն որ դեպո թուրքին խփեցի, ահա, այդ շենքին դակը, ինձ ձերբակալության համար մի հատ շվեցերահայ, հայրենասեր մարդ, իսկական հայրենասեր մարդ, հայ, այո, իր այդ ժամերում է, որ 5-6 կողմեր նա, մարդում պիտի երթաբան, դե հոգնել է մարդը, եկերը պատանին աչև կան իր օֆիսում, ներքև է նայում այսպես, նեմում մեկը գալիս է, մեկին խփում է, և փախնում է, այդ մարդն է հայրն շվեցերացի, հերախոսը վերցնում է, ալո պոլիս բան, ես ինձ պատանին աչև, մեկը խփեց, փախավ այսպես, բայց ով էր այդ մարդը, ով էր, Էժեն Պապազյան, Էժեն Պապազյան, շվեցարիա հայ, ծնված Եգիպտոս եկած շվեցարիա, հայկական եկեղեցական խորհրդի նախագահն էր նույն ժամանակ. Իսկ ինքը առաջի վկան էր։ Առաջի վկան էր։ Քո դեմ։ Իմ դեմ չի գրնարել, լսե հիմա։ Ուրեմն ինչ անում, ինձ բռնում են, հաջորդ օրը տանում են հետաքնիչ դատավորի մոտ։ Այո։ Դատավորի մոտ պիտի խոսացնեն, չէ, ես ասում եմ, ես իմ իրավունքներին դերն եմ, ես գիտեմ իմ իրավունքները, անգլերեն էր ընդերի, ես ֆրանսերեն չէի գիտեմ, ասում եմ, դատավորը տարգմանիչ բերեր անգլերենով, ինձ խոսում եմ, գիտես ֆրանսերենի բանա, ասում եմ, բան դատավոր, ասում եմ, ես ոչ իրավապան ունիմ, ոչ տարգմանիչ ունիմ, հա, ես քեզ հետ ընկերական զրույց, բայց ես ոչ բանդակ չեմ ստորակրացել, բայց դու իրավունքներդ գիտես, ասեց, բա ինչ իրավապանի մասին ես խոսում, հա, զանգեք իմ իրավապանին, անուն ես տա, զանգեք բան, հա, սա քո իրավապանն է, ասեց, հա, այն նույն Այլեկյանի կոմիշանի իրավապանն է, անուն է գիտեի մինակ, իրեն չեմ ճանաչում, դատավորը վերցրեց հեռախոսը, ուզեց գիծը, միացավ իրավապանին, անունը Ժերալ Բենուա, Ժերալ Բենուան դարձավ իմ իրավապանը, զանգում է, այդ մարդին չի տեսեր, ոչ գիտի ես ով եմ, դատավոր ասում է, գիտեք երեկվա սպանությունը, որ հայ սպանեց մի հատ թուրքի բան ես այն, այն գողքենից նստած է, ասում է, որ դուք իրավապանը կարող եք իրավ, ասում է, վաղը գալիս եմ, չի ասում, այո, որ ոչ, մարդ ասում է, այո, ես ընդունում եմ, որպես իրավապանը, և ասեցի թարգմանիչ, հաջորդ օրը իրավապանը գալիս է և թարգմանիչը, թարգմանիչը ով է, Պապազյան, Պապազյան Էժենն է, որպես պետական թարգմանիչը նույն ժամանակը, Պաստորին չի կարա, մարդիկ ինձ դա է չի գնար վգալ, և ինքը չի ուզենա վգալ, իհարկե չի ուզենա, եթե այնասեր մարդը առանց գիտակցելու ինչ ա տեսել, առաջի խոսքը ասեց հայերենով, ես դեռ մարդը չէր իմանում, իհարկե հետո շատ ընտանիքում մոտ եղանք, իր աղջիկը բան ինչ-որ հետաքրքիր Սիմա էր անունը, ամուսնացա, բան ամուսինն է, գիտեմ երեխեքին, դե աղջիկը նույնիսկ բերդ գալիս էր ինձ այցելում էր, բան, հա, այդպես մոտիկ էինք, հետո ես ուրեմն ասում եմ, կես ազատ եմ լինում, գործ եմ մանգալի, Էժեն ասում է, արի մոտ աշխատիր, այդ շենքի իմ դագը, որ ես խփել եմ, ես գալիս եմ աշխատում եմ այդ շենքում, դեռ մինչև հիմա մի բամբուշտը բադի վրա է, չեն մաքրել, չեն մաքրել, հա, ուրեմն ավելի լավ, այդ նույն շենքում
Franța, în Svețara, în Franța, fost pașnu, mi-a taurta vargar. Radio televiziune Swiss Romand. Franța Renov. Swiss Romand? Aio. În masin haurtum e badrastat, mijamanoț, haurtman vernagire gocmen, jamanagă nergaț nume. Aio. Tam prezent. Time represent. Yes. Ha. Time present. Ha. Ուրեմն այդ հաղորդավարը այդ նույն շենքում էր ապրում։ Այո։ Որի մասին մի ժամ հաղորդում էր արել։ Ամեն օր իջնել է լուց լիֆտի մեջ, վերելակի մեջ իր հանդիպում է բարեւաբարում ինչպես էք, բա, բայց չի իմանում, ես չէ իմ մասին հաղորդում։ Չի դեռ դու։ Իվա իվալը գարու ողջ է, չեմ գիտի, մի քիչ պրոբլեմ կլա էր հավոր։ Այ ես ուզում եի գայ դրան, Մարտիրոս ջան, տես 21-22 տարեկան տղա։ Կասեմ, կարծեմ 23 ամյակիցդ 9-որ թե 10-որ առաջ է սա այդ գործողությունը կատարել։ Գնում ես գիտակցաբար հասկանալով, որ անխուսափելի է, որ շատ երկար ժամանակ անցկացնելու ես բանտում։ Հետո բանտից ազատվում ես, թվում է թե 10 տարի բանդ, հա 10 տարի, 10-ից մի քիչ ավելի, մի քանի օր ավելի, հա, ոչինչ չդիմեց։ Նու 10 տարի անցկացնում ես բանտում, կյանք համարյա չտեսած տղա, 21-22 տարեկան տղա, թվում է թե պետք է դուրս գաս ու արդեն, գիտես ինչ, ես իմ բաժին վրեժս լուծել եմ, հա, 3-1-ը գրել էր նա ծանուսման տակ, որ ես գրել էի հանդիպել, բա որ վրիժառուները, հա, ես էլ ասեցի, գիտեք ինչ կա, այդ խաչը մի հոգու համար, մի հոգի պետք է գրի այդ խաչը անդադ, այսինքն եթե ամեն մեկս այդպես մտածենք, ոչ մի տեղ չենք հասնի, բայց դու փոխանակ գնաս, ասենք, վայելես կյանքը, այն որ կորցրել ես 10 տարի, էլի 20-22 տարեկան, 33 տարեկան արդեն դուրս ես գալիս, դրա փոխարեն դու նախընտրում ես գալ եւ կրկին գիտակցաբար արդեն շատ ավելի վտանգավոր, վտանգելով քո կյանքը, լինելով Մոնթեի կողքին, մեկնում ես պատերազմ։ Նորից գիտակցաբար, այ որ խոսում ենք տղամարդկության մասին, հայ տղամարդու կերպարի մասին, ես հիմա քո օրինակ, մենք մահաբարտներ չենք։ Ես հասկանում եմ, մահապարտությունը չի, բայց պարտականություն կոչվածը, որ տղամարդու համար է, հենց ծառայել ազգային շահերին։ Ես ուզում եմ, որ քաղնիկ ասեմ, ես որ այս տեսակ գործողությունների մեջ ես մտնում, եթե մահվան մասին մտածես, ավելավը չի գնաս։ Իհարկե, որտեղ վախը ինքնաբերա խանգարի գործողություն։ Ես միշտ արել եմ, այդպես եմ արել Գյանքում։ Լիբանանում կարող է ես 75-ին 75-81 տիվ 6 տարվա ընթացքում ես Չիկովա Սաունդան չեմ սպառվում, բայց ես կարող եմ մի 10 անգամ զոհված լինել, ամենակիչը։ Այո։ Չգիտեմ, բերե ասված ինձ փրկել, հա, կողքին է զոհվան, ես այնա, կարող շատ բաներ բադայել։ Եկա հասա իմ գործողության, նախքան գնալը գալիս եմ, ես իհարկե Լիբանանում էի, բայց լավ դեղ էի, մարզվում էի, ինչ որ է, հետո եկա Բեյրութ, որ ընտանիքիս ասեմ, որ ես գնում եմ գործի, բայց ընտանիքիս անդամներին մի հոգի գիտեր, որ ես գնում եմ, մամաս, հորս չեմ ասել, հայրս կասկածներ ունի, բայց հորս իմանալով իրա ինքը շատ ազգային մարդ էր, կարող ովրդովված, բան, փաստողումներ աներ, ես վտանգ կզգում էի իր շուրջ։ Բայց մայրիկդ գիտեր։ Մայրիկս քաղնապահ էր։ Եվ օրնեց այդ գործողությունը։ Լսիր, ուրեմն եկա տուն, վերջին օրը որ գնում եմ, ասեցի ես որ այսպես գործով եմ գնում, կարող է հետ չի գամ։ Մամաս ինչ ասի, ասի գնա դու ասած, Աստված քեզ հետ, բամը չլար գնա։ Աստված քեզ հետ։ Հա։ Դու իհարկե, հա, հաղորդումը տղամարդկանց մասին է, բայց հայ տղամարդու ձևավորման մեջ, մանավանդ հայ տղամարդու ձևավորման մեջ, ամենագլխավոր դերը հենց մայրերն են կատարում,
որովհետև տղաները պետք է խոստովանենք, որ մայրերին մի այլ կերպ են սիրում, հա, մի այլ կերպ է կապտված մայրերի հետ, եւ հենց մորից է գալիս այդ դաստիարակությունը, եւ եթե տղան տղամարդ իսկ ճիշտ է, որ դերը այստեղ չեն կուզում նվազեցնել, չէ, հայրս իրահերթին, իհարկե իրահերթին, բայց մոր թույլ տվությունը, այդ օրհնանքը, որ դու ստացել ես, դա իհարկե անգնահատելի է, եւ հենց այդ տեղը, որ հենց հայ տղամարդ, հենց հայ կանանց է դա հատուկ, լսի ավելի վատն է, ուրեմն ես բռնվել եմ արդեն, հա, մեդիան, գիտես, համաշխարհային տարածում են, Ինտերպոլը գալիս է մեր տուն, Ինտերպոլը գիտեք, համաշխարհային ոստիկանությունն է, համաշխարհային ոստիկանը գալիս է մեր տուն, ամտնում, բան, ցուցակցեր կերնին, բան է, հա, ասում են, էսի մարդիրոս ենց տուն, հա, ընդունում են, համեցեք ներս, մեր տունը միշտ, թուրը միշտ բաց է եղել բոլորին, մամաս ընդունում, հա, ներս, բաբաս ընդեղ չի լինում, ասում են, դու գիտեք ձեր տղան ով, ասում են, հա, իմ տղան գիտեմ ով, ասում են, դու գիտեք ինչ արել, այսպես մոտեցումը, ասում են, ինքը չի իմանում տերը, դեղյակ չէ, հա, ասում են, ինչ արել, ասում են, տղա ասում են, Եվրոպայում, Շվեյցարիայում մարդ է խփել, ախ, Լիբանան են գնում ձեր տուն, հա, հա, ես գիտեմ, ձերոնք էլ են եկել Շվեյցարիա, եկը, որ այս մարդասպանի մայր բան այսպես, ասում են, ներողություն, ասում են, այդ թուրքը մերավ, հարց, ասում են, հա, մերելա, մերելա, օհո, ուրախացել եմ, ասում են, ուրեմն գործը աճող էր, դե եկեք, սիրելի հայեր ջան, սիրելի հայեր, այս նման, այս պատմությունները պետք է անդադ կրկնվի, անդադ պետք է խոսվի, որտեվ ես հենց այդպես չեմ ասում, որ հայ տղամարդու այդ խեղաթյուրված կերպարը, որ այսօր փորձում են, հատուկ անում են, որպեսզի ցույց տան, որ վայ, այս պատվողական քաղաքականությունը, որ հրամցնում են ազգին այսօր, որ մենք խեղճացած, որ մենք ոչ, հայ տղամարդիկ այսպիսին են լինում, հայ տղամարդը սա է, հայ տղամարդու կերպարը աշխարհով մեկ, այն ժամանակ, որ լսում էին հայերի մասին, դողում էին, ես երեկ մի գրառում էի արել, հա, ինքս էլ բանտում ազգացրել եմ, իհարկե ոչ նման սուրբ գործի համար, այլ թուրի մացաբար, եւ ես մի այսպիսի օրինակ բերեցի, որ մենք երկու հայ ենք, 1500 էլ նեգրեր, էլ իսպանոիդներ, Բաբիլոնի աշտարակ էր, բայց մենք գլուխներս բարձր էինք ման գալիս, ու մեզ հարգանք ու հարգանք էինք վայելում այդտեղ, ոչ թե նրա համար, ոչ թե որ, տես, նույն բանն է, քո դեպքում դա անձամբ դու ես, բոլորը գիտեն դու ով ես, բայց մեր դեպքում մենք քո նման չենք, մենք ինչ-որ հերոսություն չենք գործել ազգի համար, որպեսզի հարգանք ստեղ, բայց այստեղ մի հատ ուրիշ գաղտնիք կար, մենք ենթագիտակցաբար իմանալով, որ հաղթող ազգի ներկայացուցիչ ենք, հա, ոնց որ թևեր առած, անկախ մեզանից մեր պահվածքը այնպիսին էր, ոչ թե մենք էինք ազգի պատիվը բարձր պահում, այլ ազգն էր մեզ այդ ուժը տվել, որտեղ մենք են հաղթող, որ հարցնում էին, ասում էին, ինչ ազգ եք, որ ասում ենք հայ ենք, գիտես ոնց, մի տեսակ մունաթով, էլի, մակ մեկը շփոթում, ասում ենք, դու հա ռուս եք, ասում ենք, չէ, ինչ ռուսերը, հայ ենք, դե վասում են ռաշեն, գիտես, էլի Ամերիկայում, ուզբեկ, տաջիկ, բոլորը ռուս են, հա, հա, ասում ենք հայ ենք, ու ես հասկացա, հիմա հասկացա, որ այդ թև ու տիկունքը, որ մենք ընդեղ ունենք, այդ, որ մեզ զգում ենք պաշտպան, այն է, որ մենք ներկայացուցիչ ենք հաղթանակած ազգի, այսինքն ոչ թե մենք էինք ազգին, ազգն էր մեզ իր գործողություններով, այդ հաղթանակով, հիմա դու էլ հաղթանակած գնացես, ընդեղ իհարկե քոնը անհամատելի է, չեմ ուզում համատվեմ, նկատի ունեմ այս պատվողական այս մոտեցումը, որ հա մենք խեղճ ենք, մենք բանակ չունենք, ախր ինչ կարանք անենք թուրքի դեմ, ախր ոնց, դու մենակ տղա, 21 տարեկան, թուրքյան, Եվրոպայի ամենամեծ բանակ ունեցող պետություններից մեկը, դու գնացել ես ու ասել ես, գիտես ինչ կա, ոչ, անպատիժ ոչ ոք չպետք է մնա, եւ մանավանդ, մանավանդ ես կարծում եմ անպատիժ չպետք է մնան դավաճանները, որտեւ հենց մեր պատմության բոլոր ժամանակաշրջանում մենք տուժել ենք դավաճանների ձեռքից, Մատիրոս ջան, ես մի հարց,
Սավաշի ընտանիքը կարծեմ քո հետ կապտվել է, երբ որ դու բանտում ես եղել։ Իր կինը, եթե չեմ սխալվում, շվեցարացի էր, ճիշտ է։ Շվեցարացի է դեր ամուսնացած, ուրեմն Մեմեթ Սավաշ երկուս, իր անազգանը, որ ես զգետնեցի իրեն, դե մի քան ամիս հետո Դիգինը ինձ հետ կապնվեց, նամակով իհարկե գրավոր բան, «Վայ, ես ամուսնացել եմ այս մարդու հետ, ունիմ երկու զավակ, բան, որտեղ եմ մնացել, հիմա ոնց եմ բայելու, բան»։ Ես համ մտածեցի սիրունցեղ ու պատասխան տան նրան, իհարկե սկիզբ փաստաբանից, իրավապանից կանչեցի, ասեցի ես նամակը մի հատ կարդա, ինքը զգաց, որ ես մի բան։ Քինը անձամբ քեզ էր գրել։ Հա, նամակը պերթ էր եկել, իրավապանից որ եկա, ցույց տվի նամակը, ասաց ինչ ես ուզում, ինքը զգաց, որ մի բան մտածում եմ, ասաց չէ, սա վազանցի մի պրովոկացիա, մի արա բան այսպես բան է, ասաց չէ, ես իրեն սիրում պիտի պատասխանեմ, ինչ ես պատասխանելու, ասա նայեմ, ինչ ես պատասխանելու, ասաց ես ասելու եմ, որ ես ընդունում եմ ձեր խնդրանքը, որ ձեր երեխաներին իմ կյանքով պարտական լինեմ, իրենց մինչև ճապաս լիներ, դաստիարակեմ, բան, ծախսերը ես ոկամ։ Ամուսուն դերը չեմ կարակատարեմ, որտեղ բատում եմ, հա։ Ինչ որ ա, ասեցի խնամք կդանիմ ձեր եխակի, մինչե որ ճապա հստարնամ, բան, բայդ ասեցի դրա դեմ ես ուրիշ մի խնդրանք ունիմ, որպես ձեր երխան դուկյա ներգաղթիչի երեխեք, դո մեր ցեհասպանից փրկված այդքան անդեր դիրական թորնիկներ հիմա ավոր արդեն ճապահասին, նրանց երեխեքին հոգտանիմ։ Ուրեմն վերջավորության Սկնթող ընդունեն ցեղասպանությունը, ես էլ ձեր երեխաներին։ Այդպես էր, հա։ Սիրունց է, որ ֆրանսերենով մի քիչ ավելի լավ էր ստացվում դիպլոմատիական բանով, եւ այդ նամակը գրեցի ու արգեցի, ամեն ինչով պատասխան չեկա, եւ վերջ էր այդ, եւ շնորհակալ էր։ Փակվեց։ Փակվեց դե բան։ Հասկանալի, հասկանալի։ Եմ մի հատա թեմա գա, որ Բերտից դու խոսացիր, ուրեմն Բերտում դու գիտես, ես լեզուների հետ պակասու, թուրքերենը լավ դիրաբետում եմ, արաբերենն, հա, պետի… Հիմա արդեն ֆրանսերեն, անգլերեն, ռուսերեն… Իտալերեն, ագա, սպաներեն, հա, բայց էդի չէ, խնդիրը Բերտում ինչ էր բադահեր, Բերտում շատ խիստ էր, խիստ էր սկիզբի երկու տարին, խիստ էր, որ իմ շարժումները, բաները, լրի բանի դակերը, մոնիտորինգ էին անում, ես սպոսանքի ելնելուց մի ժամ էր օրվա մեջը։ Փակում էին։ Ոչ թե փակում էին, ինձ թողնում էին, նայում ում հետ են շփվում, ում հետ են խոսում, բան։ Հա, ինձ թողում էին շփվես։ Ուրեմն մեկը դուրս եկավ, որ թուրք էր, ապրում էր Շվեյցարիայում, հանցագործություն էր արել, ընկեր էր, դե ես հասկացամիտ չեմ, բայց ես միշտ Աբաղության համար քայլեր եմ անում, ես իմ մեջքիս պաշտպան բայսինցիներ ունեի այնտեղ այն ժամանակ, որ տիկնազորի վես եդևս վրում էին, բայց էդի չեր խնդիրը, թուրկը ինձ ինչ չեր ճանաչում, իրականության մեջ չեր ճանաչում, բայց որ բահագի մեկ ասեց իրեն շատ մի մոտ իկանապան, ինքը թուրկա բան, հանգարծ իրար հետ բան չունենակ բան գրիվ մրիվ, ասում են թե գոծեցի, ես իմ արարկս ասեցի թուրկ ժողովրդին ոչ բան չունիմ ես, իսկավես, իրականությունն եմ ասում եսի, ես ասեցի ժողովրդի հետ խնդիր չունեմ, բայց իշխանությունները, որ ժխտողական քաղաքականություն են վարում մեր հանդեպ, մեր ազգի հանդեպ, լինի օրենսդրություն… Եվ տնօրինում են մեր տների, մեր հողերի, մեր գերեզմանների… Իրենք են, մերենք մեր թալանել են։ Հիմա ժողովուրդը, իհարկե, իրենց սուդերը բաները շարունակում են, բայց մարդիկ անտեղյակ են իր մեծամասնությունը։ Եսի պիտի մոտիկանամ, բահագին ասեցի, որ պիտի մոտիկանամ, խոսամ մի հատ, տեսնամ ովիչ, այդ դղա էր, ինձ մի… իմ տարիքին գրեթե, եկա մոտիկացա, ասեցի, հա, ինչ ես անում ես, դե, ասեց, հեչ ասեց, մի հատ կրիվ եմ արել են, դե, բան նրամա ինձ բերն է, թուրքեր են, ասեց, դու ով ես ասեց ինձ, ու թուրքեր են ես խոսում ինձ հետ, բան ես պրացա, ինձ նայում ա, որ դե թուրք չեմ, ասեց, գիտի, ուրդեր են թուրքեր են ես սովոր, ասեց, ես հայ եմ, ուրախացավ, դեսամ փոխվավ իր բանը, ոչ թե վախենալու, ուրախացավ, հետո բարձվեց Ցախագումյան թուրքերիցը, Ցախագումյան, որ երկիրից փախած, այն ժամանակ փախած, գիտես 81-ին… Կոմունիստները չէ՞։ Հա, կոմունիստներն էին, բայց
ինքը արդեն բավական դարի էր այնտեղ Եվրոպայում, բան, բայց ինտեգրացված էր արդեն։ Համշենը հայերն են շատ ձախակողմյանների մեջ։ Եվ բաներ են, քրդախոս շատ երեկան։ Ինչ որ ինքը թուրք էր, մաքուր թուրք էր, անունը Ալիչամ։ Ես Ալի հետ սկսանք ընկերանալ։ Մի օր ես տարեկան երկու անգամ իրավունք ունեի ձրարը ստանալու։ Այո։ 6 կիլո, 6 կիլո։ Ուրիշ անգամ իրավունք չունեմ։ Մինակ դե ներքին քնումներ պետք է անես։ Հա, չէ, ձանրոցը երկու անգամ 6 կիլո, 6 կիլո։ Իսկ ընթացքում շապատվա մեջ կրնամ, ընդե հադուկ ցև գա, լրացնում ես, վճարում ես, իրենք բերում են, հա, խանութա։ Հա, ինձ ա դուրսից աբրանք է գալիս, բաստուրմա, սուջուխ, հայկական, լիբանանյան ու դեստեղերներ, բաներ, շատ ա ես այդքան, ես չեմ գնալու դել, հետո եղանագից ա գաված, ճիպը ճանահան, մի օր ինչ արես, Ալի հետ լավ է, Ալի Չամի հետ, ասեցի, այստեղ ով գիտին ես ու դելիքները, մինակ դե մենք այդ արաբները շատ էր, լիբանանցիները գիտեն, լավ ասեցի, գես կեսրի, լոխում գար, հալվա գար, սուջուխ, բաստրման, քիչ-քիչ տերի, մի հատ տուբրակ սարկեցի, մեր իմ սենյակս կնոպ կեկով էր, զանգեցի, բահագ եկավ, ոնց որ հյուրանոցի պետք եկավ, ինչ ես ուզում, ասի մի խնդրանք ունիմ, էսի երկրորդ հարկի Ալի Չամին գուտակ իմ գոմեն, սնունդը ասի, ստացել եմ, չի պճանա, երկրորդը թարմ ա, հասցե, չէ, չեմ գնալ դարա, դի թուրքա տուն, հայ ես, բան, այսպես բամտիներ էր ինձ, ասեմ դնորենին մի դասենք, դնորենից հրաման ստանանք, մի կոպ, մի թատրոն դարձրին, թույն գլա, բան գլա, ինձ գսեմ, ինչ թույն, ուդեմ ասա, ուդում եմ, դնորենը գնացել էր, դադավորին էր ասել, այդ մի գատիլ մեղր դարձավ, ամբողջ հանրապետությունը գիտեր, ֆեդերացիան գիտեր այդ մասին, մնաց տերթերը հերոստատյուցը գրեն նրա մասին, բաստումա շուջուխներ ծամատացան, ինչ է, հետո դվին, դվին, հետո իմ մոտ կուկար, ասենք, առաքելական եկեցի ներկայացիչը, բան, նրաներ են ասել, պաստապանին են ասել, մեծ պատմություն, ես է Վալինա, արյուն ուրախացել էր, բա իմ երկրից հիշեցրիր ինձ, բան, ես կոմենք, բա, ընկեր էինք, բան իրագար մեջը, բան, ոչխարի բան իր, բան, ինչ որա, այդպես, ընկեր ասան, բա, դնորենը կանչեց, բա, դու ինչպես թուրք ես խփել, թուրքին ջատա, ես թուրքի հետ խնդիր չունեմ, ես բեդության հետ խնդիր ունեմ, թուրք իշխանությունների հետ ես խնդիր ունեմ, բայց խնդիրը ես ժողովրդի հետ հարց չի գա, մենք ժողովուրդ ես, կարող ա իրար լեզու գտնանք, բայց եստե բեդական շահեր կա, որ բան, ամեն ինչ խանգարում ա, սկսալի կփացավություններ դար, բան, ինչ որ իրենք ա հասկացան, այս տարիների ընթացքում այդ իմ խոսքերս իրենց հանդեպ կրարումներ են արել, բերդից բերդ որ գնում եմ, այդ ամեն ինչը դնում են նորից արջևս, ես կանի բերդ եմ փոխել, հասեր եմ վերջը մուշտել, այն ամեն ինչը դնում են, դու ոնց մոյ են բանդում եղեր է, թուրք է դես հանդիպել, ոնց որ հասա միատ բամտուն էր, երկար պարը, դա գիրկը գկրվի դրա մասին։ Մեր ժողովրդների միջև այդ բարեկամության այդ, ճիշտն ասած ես մի քիչ այլ մոտեցում ունեմ, բայց տեսեք հիմա ինչ են քարոզում, որ իշխանությունները, ոչ թե ժողովուրդները, կարող են գտնել այդ լուծումը, եւ որ ասենք Էրդողանի նման մարդասպանը, Ալիևի նման ցեղասպանը եւ այլն, եւ այլն, իրենք մտածում են, որ մենք ուզում են, որ մենք իրար հետ լավ ապրենք, եւ ամեն օր դրա համար, ամեն օր փաստորեն իրենք փորձում են հայ սպանել։ Մարդիրոս ջան, մի փոքր դադարից հետո վերադառնանք, այսպիսի հատված կա մեր ծրագրում, որ հարցեր են ուղում օգտատերերը, ես մի քանի հարցեր ուղել են արդեն տեսել եմ, եւ այդ հարցերը մենք ես հա դա տղամարդկություն, որ հարցերից չենք վախենում, ես հարցից չեմ վախենում, հարցերին պատասխանում ենք, հա գրնամ, հա ասել գրնամ, ոչ ասել, մի փոքր դադարից հետո վերադառնանք եւ անցնենք հարցերին։
Շարունակում ենք, Յուրա Սարգսյան օգտատերն է հարց տալիս. Հարգելի պարոն Ժամկոչյան, որպես Մոնթեի զինակից ընկեր, որպես Ասալայի մարտիկ, արդյոք կարծում եք, որ հայության դեմ գործած աններելի զանցանքների համար այսօր այդ բոլոր մեղավորները պետք է արժանի և միակ սփոփիչ պատժին արժանանան։ Իհարկե, եթե արդարությամբ նայենք այս հարցի շուրջ, անպատիժ մնալը դա հանցագործություն է, պետք է պատժվեն։ Անպատժելիությունը բերում է նոր զանցանքներ։ Այո, գտնվելու է բամտյունը։ Անպայման, ես ասի հենց այնպես ասացի, անպայման պետք է պատժվեն, մանավանդ ուրեմն դավաճանները, որովհետև հենց նրանց պատճառով է մեր փաստված դավաճանները։ Հիմա մարդիկ կան, այս դավաճանը, այն դավաճանը, այս ասայինը պատճառը։ Չէ, որողների որսի մասին չեն խոսում, որողները մտածի դավաճանը, թե չէ այնքան, ով մեկին չի սիրում, ասում է դավաճանը, այսօր այդպես է, հա։ Անետ Քեյ, հայա երևի, հա, սիրելի Մարտիրոս, եթե բախտ վիճակվեր կրկին ապրելու ձեր կյանքը, ինչ կփոխեիք, զղջացել եք արդյոք ձեր կատարած որևէ նշանակալից քայլերի համար։ Ես երբեք չեմ զղջացել ոչ մի քայլից, քանի փառք Աստծո, որ այսօր ողջ եմ նստած եմ այստեղ, գնամ ուրախությամբ ասել, որ ես ինչ-որ արել եմ, և ասված ինձ այդքան ուժ տա, որ նորից շարունակեմ։ Այսինքն եթե ապրեք, նույն ձև կապրեք, ամեն ինչ կանեք, առանց վարանելու։ Ես այդ մարդիկը չեմ, որ արել եմ անելու համար, չէ, ես քաղաքարի մարդ եմ, չեմ գնար իմ ուղղությունից շեղվել, հասկանում ես, ոչ մեկի չի գնա ինձ խապել, արի ես կոմ գա վեգապ։ Արշակ Պետրոսյանն է հարց տալիս, Ադաշ ջան, Ադաշ, հա, նույն անունը ունենք, հա, մեր վրիժարուին հարցրու, ինչով է պայմանավորված համարյա բոլոր վրիժարուների երիտասարդ լինելը, գործողության գնալու ժամանակ արդյոք տարիքի հետ մարդը ավելի հանդուրժող, հա, մի քիչ ստորակետ բանդերաշի, հա, ինչու է գործողության գնալու մեծամասություն երիտասարդներ, արդյոք տարիքի հետ մարդը ավելի հանդուրժող ու ներողամիտ է դառնում, թե ավելի վախկոտ է դառնում։ Ոչ, նաև, ես արդեն 21-22 տարեկան եմ, արդեն 75 թիվեն, 81 թիվը, 6 տարի պատերազմով էինք ապրում։ Այդ մենք, այդ հանդուրժողականություն ասես, դժվար է ասել, որ հա հանդուրժողական, երիտասարդացի ասկան, մենք շուտ էինք չափահաստ դարձել, ես արդեն 14 տարեկանին շփվում էի այս գործերով, ես գաղտնի բանակից առաջ ուրիշ խումբի մեջ էի, որ գործում էր երիտասարդ հայ, էլի գուսակցություն չէր, հասկացա, և գներես, ուրեմն գրնամ բացահայտել, ասել, որ գաղտնի բանակի հիմնադիրներից ենք, 75 թիվից մենք այդ գործերով ենք, բայց երբ որ Յանիկյանը սկսավ, մենք արդեն այդ գործի վրա ենք։ Այն օրը մեկ ինձ գրել էր, որ ես նշել էի, որ գաղտի բանակի մարդիկ… Եվ բանակի ամենը ջահելներից եմ եղել։ Սեմ Աունով մի օգտատեր գրել էր, բա որ ինչ գաղտնի, որ հայտնի մեկ այդ մասին, ասեցի այդ մասին աշխարհում, հա, 80-ականներից արդեն բոլորը բացահայտված։ Հիմա շատեր ինձ հարց կուտան, ուրեմն ասեմ, գաղտնի բանակ ինչքան անդամ ունի, նայեք ասեմ, մենք Հայաստանում մի քանիսն ենք, որ բացահայտված ենք, բայց Հայաստանում էլի գա, որ նրանք բացահայտված չեն։ Իհարկե, մինակ Հայաստան չէ, դուրսնում։ Նոր մեր այստեղ ներկաներից մեկը հարց ուղեց, ավելի շիտ կինս, Զարուհին ասեց, որ հարցը նոր ընդմիջան ժամանակ հարց ուղեց, ես կուզեմ այդ հարցը եթերով հնչի, ինչպես էր հարցը ձևավորված, որ դուք որ գնում էիք գաղտի բանակ զինվորագրվելու, վրեժ լուծելու էիք գնում, թե շատ ավելի գաղափարական այլ նպատակներ էր, թե հենց կոնկրետ գնում էիք վրեժ լուծելու։ Ես վրեժի մասին երբեք չեմ մտադիր, ես
դանդրան էր, որ իրենց մեջ կար այդ մտածելակերպը, իմս մի քիչ փոխվում է, ես ավելի քաղաքապարական կետնի վրա եմ վերցնում ես ամեն ինչը, ասենք ազգի հարցը լուծելու ձևը, և արդյունավետ լինի խնդիրը կամ առարկը բարձրացնել ոչ թե ինձ համար, ոչ թե բարեկամիս հարևանիս համար, աշխարհի համար, օրակարգի մեջ մնա Հայոց ցեղասպանությունը, հա, եւ այսպես ես իս առարկը արել եմ, քեզ ուրեմն մի քիչ հարց որ ասում է երդասարթ հայը, արդեն մենք քաղաքարով այդպես աշխատում ենք, Ցախագումյան բանով քաղաքարներով ենք այսպես, եւ այն ժամանակները 70-ական թվականներին մի քիչ ուրիշ էր մտածելակերպ, բան թերթ ենք տպում, երդասարթ թերթ ենք տպում, ես բաժանորդն եմ, հետո ինչ կսեն թերթի համար հանքանակություններ էի անում, բան ձեզ էին գտում դաշնակներից, մնացած խումբերից, միսներից, քանի մենք դրա մեջ իրականությունն ենք կրում, մեզ հալածում էին շատ, ինչպես որ հիմա շատ, այո, գուսակցություն են, դուրս չի գալիս իհարկե, իհարկե, ես գուսակցական երբեք, ես երբեք կյանքում գուսակցական չեմ եղել, կյանքում. Ես գտնում եմ, գաղտնիք չի հետել ատաղամարդկություն, ոչ մտածում ես դենց ասես, ես գտնում եմ, որ մեր ազգի խնդիրների մեծ մասը նաև կուսակցականության մեջ։ Դեմ չեմ, նաև, իրենց օրեն, ինչ կսենք, որ գանունատրությունը բոլոր կուսակցությունները, հնչա, տաշնակ, ռանգավա, կոմունիզմ, մնացածներ, գանունատրությունը վատ չէ, բայց կարծալով, բայց իրականությունը ուրիշ են անում։ Կուսակցական շահերը միշտ ազգային շահերից առաջ են գնում։ Մեր ուրեմն բաբայիս մի հատ հարց տվի, ունակ դաշնակցականները իմ հետևից ես են երի, որ արի երդասարթական մդիր, բան, ես կոմենգոմ, բան, բապասա այն ժամանակ 14-15 տարեկան է, ոսեք իր խելքը հասնում է, գնացեք Իրանից հարցրեք, եկա բաբաս ասեց, այսպես են ուզում բան, ասի բաբա ասեցի, դու ինչու կուսակցական, ինքն է կուսակցական չէր, բայց ինքը բարեկորձական միության հետ, ֆուտբոլի թիմի հետ ֆուտբոլ էր խաղում, Զորավար Անտրանիկ խումբ կար, ֆուտբոլիստ էր, մինչև 46 տարեկան առաջի խումբեն էր խաղում, ես ա ֆուտբոլիստ եղել, երկրորդ թիմը բաբայիս տեղն է վերցրել, ինչ որ գալիս են ինձ հարցը տալիս են, բաբայիս հարցը տվի, ասեցի դաշտակները ինչ են ուզում, ասում են ուզում են երդասարթական, բաբա ասի դու ինչու չես եղել, ասեց տղաս ասեց նայեր, ես ծնվել եմ 1958 թվականին, այդ օրը, որ ես պիտի ծնվեմ, եղբայրական սպանություններ էր լինում Լիբանանում, կուսակցականներում, մամաս ինձ տան մեջ է ծննդապեր էր, պատճառ էն է, որ չէր գնալ հիվանդանոց, որ բաբաս վտանգի դակ չընգնի, չնը կխպեին, ինքը ասում է, ես ինչ շրջանից է գալիս, ուրեմն հնչա գա, դաշնա գա, բան այսպես հարազանքներ, հիմա էլ միած սիգնալի համար կարան իրար փոր թափել, ես կուսակցականների դեմ բան չունեմ, բայց խնդիրը այն է, որ իրականությունը ես հա, ես դրա համար ասիրում ախպիջան, ես կուսակցության դեմ բան չունեմ, բայց ես խնդրեմ, ես կուսակցական չեմ ուզում դառնալ, արդարության համար կասեմ, որ հայապահպանության գործում շատ մեծ գործ են կատարել մանավանդ դրսում, հա, ես խնդրի չի, ես դաշնակցական այդ երիտասարդների դաստիարակությունը որպես են դաշնակցականները, հա, իհարկե ես էլ, հա, մենակ դաշնակցության մասին չեմ խոսում, ինչպես ասեցի անցած անգամ եկեղեցու դերն է անգնահատելի, արագ օրակելի բանանում, ասենք Անտիլիասի եկեղեցին, Կաթողիկոս հենդեր, բան, գուսակցական, հնչակ դաշնակ, այդ բան չանում ենք, իրանց այդ հոմեդմեն եւ այլն, որ այդ երեխաներին օտարության մեջ մեծանում են, պատմությունը մեզտեղ մեծացող երեխաներից լավ գիտեն հայոց պատմությունը, եւ դա հենց եկեղեցու եւ շատ տեղերում նաեւ որոշ կուսակցությունների կատարած բանը պահպանվում, այո, բայց քաղաքականության մեջ, հա, բաբաս ասում է գուսակցությունները առաջինը իրենց կուսակցական շահերն են պաշտպանում, ազգայինը հետո, ես էլ նույն բան եմ ասում, այն որ ասում միշտ նույն բան եմ ասել, ստիպած են լինում կուսակցական շահը միշտ ազգային շահից առաջ են գտնում, ցավոք սրտի, ցավոք սրտի, իսկ եթե իրականում ազգային շահը առաջնային չեղավ, այս հենց օրի ենք ասում, ինքավորս ծննդյան ինքավորս հորեղբայրս էր Միհրան Ժանգոչյան, ինքահայրս, գնկահայր ինչ է նվիրում, խաչ, խաչ, ինձ խաչ չեն նվիրել, զենք են նվիրել,
Parsi stagă, este pocrem, e cam amsaga. Browning pistoletă, et nu-i pistoletit, vor e turchin în HP, parsi stagă drept. Te-ai dat cohaș, n-ai revolut pe care e el? În ce mă gărum? Martirul sunt asta, zice, e tot cum martirul sunt la el. Șat, hacelier, martirul Jan, iarche, jamana că șat, es hosacțiun, es hoschem talis. Am pe mai multe șat banca hoselu. Mă am adet gorțoguțean masin, e mai mult. Dar ești mai mult. Bața ai ce-mi gândi la asel? De ești ce mai sunt bața ai, te-mi baner vor ci bața ai, vezi mi ce vesel. Ha, mi dervac vor. Testul mehosasing, tu asesiri vor gorțoguțean, năpatac neriț, care vor năpatac neriț mecă, vor pisi. Haioț, harță, pahel. Ora calcum, am așcarain, ureman, ora calcum. Ev du et cale, voci mea in hence gorzoguțunov. Ai de la înseamnă, e for chest data poate ținta asnic tari, du ghitei vor, da, am popohali nelu. Ba și au una ca bar, bo, care chedez, nu ce vor. Am pociorul, ne șumere, de la masin. Chertele, gerume, am menor. Cani tari este, da, ave. Cior stai. Cior stai. Mice e vreo dată. Pe heluga, eli line, e la bani, el baiți tete vaghi. Când e 4 ani pe ganum ne vor arle, mehdo Europa Tataran, Irek Tari, mehdo Europa Tataran, mehdo Tataran merge, mehdo Timeci. Asta când tu copai care sunt. Idee, vă vedi, ha. E vincer ca dar, ne. Mince, e si șat care vora. Mince, e sor inzi martic zangume, nu zumen hantibin. Tărsim martic. Ce mi-a luat? În mod arabes, inzi mi-a poker gam meț, taricul. Zangume, hantibum, este. O să vă și ierihic? Ce? Mă, asumă, ies chezanit și șunoragalim. Hai, Renu. A. Asumă, inci, inci șunoragal. Când e tu corzotul în vârarețir, e fransaiți, e asumă. Fransaim. Hai, Ren, ba ce e ghidir, asumă. Du inț artnați rețir, in meci, hai, tunus. E vies, stiveți, in masin, Ghidul Tuneranel, e un sovor. Când ați Italia, Veneția, Mehitaria, sovori, haieren sovori, ban, este hima, este apru mai martă, inzet, antibu mai permanent. Asta mă, Kezanov, e haiem dar. Și pe Arțahian șarjum, așa. Nu, nu, nu. Ora, Arțahian șarjman, Monte et miasin, sunt meghineca, micani și apate do gânați în garța, esco mengom, și am ia niște ce am nerenja mâna, o atiro gânați în bani, do cum et miața, nu ren gânați în nici vora, ete și arna ghețin, e do bazgân saxiană, mezi rămaieți pur, azi de ce să ascați lui, ce îngânagă mevra, Israel, atât, stăzec ter humbă, cer ciocadă, Stăteți-mi mer haina siragan jogadă. Gociumă haina siragan jogat, montei jogadă. E vei jogadă, dar sunt eu tot cu humpo, gânați-mi martunii șerșan. Carnan, inisunier cu tvagane, carnan araci orerner. Gânați-mi ca să angende, tâșvarul te-am piarge, uhatiro, vergeam paci la ban. A să angende, i ceam, mi-am meditat să vorbesc, pat hramanu. Mergeam la cvazgeni hramanu, vor, am pot șerșan, menge gara varelu. E mis humbere, pentru că mezi în targmen. E arge voci. Pe ce a? E chiste și varteam, paiți mer, asta da gamutiam, ișhețin, cărțan, e polori mi asnelire. Ai men hosețin, haieri, nerchinet, hântrineri masin, vonțor ducori, nac berețic, e for Libananum, haiere, mecă musi, une cu saxaca, n-ai pate razmere. Nerchin, e veste, resor, inci vor catar, vom amer pohosneriu, mies Și ați avem de antunum ha, vor nori să mă sunt miat hasarac, mechina ea de așa ni hamar, ca roga mi ei tasat, mi se uita sardi chiar încă hăli, bai zet nu in chiar încă hălog ei tasardin, et nu in dana că ta stane să se smiat șnamu, verea suin că dana că câți nerchev, că ne ti nerchev. Bai zi iar, espes hasat, vis că trelu hamar, iar mecet gâzvârtos nereta, amenince, nu in et zera sa zor, pet ca e întarg vei imbaș ce e întarg vom, et Avelort, ban eli, bară ce-mi caroganul, ci știi cât ne. Avelort, anhandul joacă, anhandul joacă, anhandul joacă, anhandul joacă,
Եվ չափից դուրս հանդուրժողականությունը օտարի նկատմամբ։ Այո, գիտես ինչ է գալիս, հա։ Երբ որ դու անդադ դու քեզ զգում ես, թե հիմա զինաթաթարը ասենք, էսա այնա բադրալ չի գա, մարդիկ ասեն, տեսար մեզ ուր տարան, սպանին, էս արինան, հիմա սկսեր են հանկիստ կյանք ապրել, մի քիչ եկամուտներին շատանակոր բան, վախենում ու գործնցնեն, այդ մարդիկը սկսեր են այսպես խզը-պզը բաներ անել։ Բայց ուր է հանկիստ կյանք։ Ես չեմ տեսնում։ Ես երեք հարց էի գրել, որ այդ հազարին հասնող արդեն մոտավորապես զոհերը, որ ունեցել ենք պատերազմից հետո, հա, ներքին հանդում, Ջերբուկում, Վարդենիցում, այդ տղաների ծնողները մտածում էին, որ իրենց տունն է գալու, դա չէ, իսկ հիմա որ մեկին ասում ես, որ քո տունն էլ է գալու, ինքն էլ չի հասկանում, այդ Կապանում, թե Քաջարանում ապրող մարդը, որ նստած իր պահակի, ուրեմն պահակակետում գալիս են թուրք դիվերսանտը Հայաստանում, մտնում, գնում կոմբինատի պահակին, մորթում է, մտածում էին տենց բան, որ կկատարվի այդ ընտանիքը, ոչ։ Եվ հնարավոր է, որ ասած լինեն նման ընտանիքներին էլ, այսօր որ ասում ես Արտաշատում կլինի, չգիտեմ, Մեջմիածնում կլինի, Երևանի կենտրոնում կլինի, բայց Արշակ ջան, այսօր ինչ ձեր տուն, իրենց տուն չի մտնում, Մարտիրոս ջան, չեն հավատում, որ դա հնարավոր է։ Հիմա այդ է, իշտ է, Երևանում ես շատ եմ, ասենք, որ դե գիտես, ականջիս շատ սուր է այդ կողմից, լսում եմ խոսակցություններ, սիրելի լեզու, մեզ ծանոթ լեզու։ Շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ, ես քանի որ թեման այնքան լայնածավալ է և տղամարդկության այդ դրսևորում է, որ դու ես ցուցաբերել և ցուցաբերում ես, և այդ համեստությունը, որ քո մեջ կա, ես դա միշտ նշում եմ, համեստությունը կարևոր է, այդ ամեն ինչի հետ միաժամանակ նաև համեստությունը, այդ պատերազմների մասնակցությունը, Մոնթեից կարելի է շատ ավելի խոսել, ես խոստանում եմ եւս մի անգամ քեզ հրավիրել։ Շնորհակալ եմ, որ չմերժեցիր, Մարտիրոս ջան։ Շնորհակալություն, եւ թե եթերին կանաց ճանապարհ, ասեմ, լավ բաներ, լավ եթեր։ Դե հուսով ենք, որ այո, այսօր ինչի է այս եթերը, ես կարևորեցի, ինչու սկսեցի այս հաղորդաշարը, որովհետեւ ցավոք սրտի կարդալը, հա, գնալ, հետաքրվել, ուսումնասիրել, այսօր մեր երիտասարդության մեջ այդ TikTok-ներով եւ այս Facebook-ներով եւ այլով այնքան են հասարակացրել, որ պատմություն ինչպես է եղել, ոնց է եղել, արդեն չի հետաքրքրում, եւ դրա համար նման հաղորդաշարներով եւ այլով մենք պետք է, իսկ քանի որ այսօր վայ է, հնարավոր է, որ մի երկու հոգի նաեւ երիտասարդ նայի, հետաքրքրի, ով է այս մարդը, ինչ է արել, որտեղ ինքը չէր գնալու, չէր կարդալու, եւ հենց այս նպատակի համար էլ ստեղծվել է այս հաղորդաշարը։ Շնորհակալ եմ, ես ողջունում եմ քեզ կրկին մեր այս գեղեցիկ սրահում, աստված առաջ, մինչև նոր հանդիպում։ Շնորհակալ եմ, ջան։ Միշտ նոր հանդիպում, սիրելի հայեր, մեր հյուրներ, իմ կողմից շատ սիրված, հարգված, Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակի մարտիկ, Մարտիրոս Ժամկոչյանը։ Շնորհակալություն, մերսի։